Շնորհակալություն, պան Մարությանի, վերջո սպառնացիք դուք արդեն, ինչ-որ վախ, սարսափ, ոտքերը թուլանալ, ոչ ոք քավլիցի, որը մեկը ոչինչից չի վախենում, պան Մարության, կներեք, ոչ ոք ոչինչից չի վախենում և ընդհանրապես քնիչ հանձնաժողովներ ստեղծելու և հարցերը քննարկման դաշտ բերելու միայն ջատագովն ենք և կողմնակիցն ենք և դրա ցանկություն ունենք միշտ։ Եվ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Լուսավոր Հայաստան Խմբակցյանը և Ձեստիկին Սամսոնյան վստահության համար և այս հարցը այստեղ բերելու համար։ Սա խնդրում եմ ընդունեք մեր խմբակցության անունից շնորհակալությունները։ Բայց միևնույն ժամանակ ես խնդրում եմ նաև ընդունել իրավական կազուսների վերաբերյալ այն դիտարկումները, որոնք արվեցին այստեղ մասնավորապես հետևյալը։ Այն, որ իրավունքի ուժով կարող է ստեղծվել քննիչ հանձնաժողով, դա մեկ բան է, բայց միևնույն ժամանակ թիմ օրենքով, տեղական ինքնակառավարման մարմինների մասին օրենքով սահմանված է և արձանագրված է, որ կան լիազորություններ, որտեղ մենք որպես օրենսդիր մուտք չունենք։ Եվ եթե ուզում ենք հարցերի պատասխանները ստանալ, բացի դատական համակարգից, ինչպես նշվեց, կա նաև ավականու ինստիտուտը։ Եթե դուք համարում եք ինքնանպատակ, ուրեմն կարող եք հրաժարվել ավականու ինստիտուտից կամ համապատասխան որոշում կայացնել։ Բայց ինչ է ասում այն, Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մարմինների մասին, ՀՀ օրենքի 35-րդ հոդվածի առաջին մասի համաձայն, Սահմանադրության 188-րդ հոդվածի առաջին մասի համաձայն, Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին ՀՀ օրենքի 105-րդ հոդվածի առաջին մասին համաձայն, բոլոր այս լիազորությունները, որը դուք ուզում եք իրականացնի ազգային ժողովը, դա սահմանված է ավականու համար։ Եվ հետևաբար մենք կարծում ենք, որ այդ գործառույթները պետք է իրականացնի հենց ավականին։ Այս ամենը իմ գործընկերների դիտարկումները և մնացած և օրենքին վկայակոչելով, մենք ինքալը խմբակցությունը որոշում է կայացնում, որ չի առաջադրելու թեկնածուներ այս հանձնաժողովի համար, և դուք որպես օրենքի տարին հետևող ջատագովներ, դուք հաճախ ինքներդ ասում եք օրենքի դիկտատուրա, ուրեմն մենք բոլորս հստակ պետք է հետևենք օրենքին և մնանք մեր լիազորությունների շրջանակում ու չգերազանցենք դա։ Ինչ վերաբերում է կոռուպցիային, ավարտում եմ ներողություն, ինչ վերաբերում է կոռուպցիային, ապա ինքայլը խմբակցությունը, կառավարությունը, իշխող մեծամասնությունը ունի զրո հանդուրժողականություն կոռուպցիայի նկատմամբ, և ես ձեզ խոստանում եմ այս ամբյոնից, այն դեպքը, որ դուք էստեղ հնչեցրեցիք, մենք դե հիմա հավատում եք, թե չեք հավատում, ինչպես, պան Մարուկյան, խնդրում ես ավարտեմ, ես էստեղ ասում եմ, որ հենց հիմա խոստանում եմ զբաղվել այդ հարցով ձեզ հետ միասին և հետամուտ լինել հարցի լուծմանը, օրենքի շրջանակներում, շնորհակալություն և ինքայլը խմբակցությունը դեմ է քվեարկելու, կազմը հաստատելու նախագծին, շնորհակալություն։